Ապրիլի 23-ին պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Ֆրանսիայի Սենատի Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի ղեկավար Ժիլբեր Լյուկ Դվինազի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպմանը ներկա էր նաև Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Օլիվիե Դե Կոտինին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստան-Ֆրանսիա հարաբերություններին, մասնավորապես պաշտպանության բնագավառում համագործակցության առնչվող հարցեր։ Քննարկվել են նաև տարածաշրջանային անվտանգության ու Հայաստանի Հանրապետության զինվաճուժերում ընթացող լայնածավալ բարեփոխումներին վերաբերող մի շարք հարցեր։